Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի վերջին սերիան կարող եք դիտել այսօր երեկոյան։ Հեռուստադիտողները 3 անհամբերությամբ սպասում էին, որպեսզի դիտեն հեռուստասերիալի վերջին սերիաները, սակայն ինչ-ինչ պատճառներով այն չցուցադրվեց։ Իսկ թե ինչու մեկնաբանել է հենց հեռուստասերիալի սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանն ու խոսել հեռուստադիտողների սպասելիքների, մեկնաբանությունների, մեղադրանքների մասին։ Բայց ամեն դեպքում հեռուստասերիալն այսօր ավարտվելու է, իսկ յուրաքանչյուր ավարտ նշանակում է նոր բանի սկիզբ, ինչն ունի սկիզբ, ունի նաև ավարտ, այնպես որ այսօր երեկոյան կարող եք դիտել հեռուստասերիալի վերջին սերիան ընդամենը մի քանի ժամից, արցունքներ, ուրախություն, ժպիտներ և իհարկե հեռուստասերիալի ավարտը մոտ է։ Այնպես որ դիտեք, թե ինչ է մեկնաբանել Դիանա Գրիգորյանը, ինչպես է անդրադարձել վատ մեկնաբանություններին ու մեղադրանքներին, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի տեղեկացված լինեք շոու բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն, իսկ ավելին դիտեք առանց մեկնաբանության։ Ողջունում եմ մեր բազմահազարանոց լսարանին։ Գիտեմ, որ շատ անհամբեր ու լարված սպասում եք «Վերջին զանգի» վերջին սերիային։ Անհարկի մեկնաբանություններ եք գրում առ այն, որ մենք շատ անպատասխանատու ենք, որովհետև սերիային չենք տեղադրել։ Իրականում բոլոր նրանք, ովքեր հանդիսանում են Արմենիա հեռուստատեսության հավատարիմ երկրպագուն, պիտի որ իմանան, որ վերջին սերիաները, յուրաքանչյուր սերիալի վերջին սերիաները հեռարձակվում է բացառապես Արմենիա հեռուստատեսության եթերում, նոր տեղադրվում է YouTube-յան հարթակ։ Այնպես որ վերջին զանգի վերջին սերիան կդիտեք այսօր Արմենիա հեռուստատեսության եթերում ժամը 9:30, որից հետո նոր կտեղադրվի YouTube-յան հարթակ։ Պետք չէ ավելորդ անհարկի ոչ պատշաճ մեկնաբանություններ գրել մեր հասցեին։ Անպատասխանատու մարդիկ 24/7 չեն աշխատում եւ գոնե այս օրերին դադար են վերցնում։ Մենք չենք վերցրել դադար, աշխատում ենք եւ արդեն պատրաստվում ենք նոր սերիալ մատուցել ձեզ։ Նրանք, ովքեր ասում են, որ այլևս սերիալ չեն նայ, որովհետեւ հիասթափվել են, ինչու եք հիասթափվել։ Ես չեմ կարծում, որ մենք մեր իմ ստեղծագործական թիմը արել է ինչ-որ մի բան, որպեսզի ձեզ հիասթափեցնի։ Մենք միշտ արդարացնում ենք ձեր հույսերը, այնպես որ նայեք, հետո նոր կթողնեք ձեր մեկնաբանությունները։ Սիրեք, սիրվեք։ Փորձեք միայն խաղաղություն տալ, թող օրհնված լինեն ձեր օրերը եւ փորձեք միայն դրականը տալ, որովհետեւ դրականը տալու դեպքում անհնար է, որ դուք դրականը չստանաք։ Իսկ վատը միշտ էլ կա եւ բումերանգի օրենքը աշխատում է։ Այնպես որ բոլորին լավ խաղաղ օրհնված օր, այսօր բոլորին բարի դիտում, մնացածի մասին արդեն կխոսեմ վաղը։ Շնորհակալություն ձեզ։ Պատրաստվեք ամանորին։ Լավ ուրախ խաղաղ տրամադրությամբ։ Ոչ թե օր ենք ունեցել, այլ ուղղակի գժանոցեր չեք պատկերացնի։ Նախ բազում տեղեր ունեինք գնալու, առաջին հերթին մեզ շատ հարազատ մարդու գեղեցկության սրահի բացում էր, որից մենք նույնպես ուշացանք, որ 1 ժամ 40 րոպե հասանք, բայց հասցրեցինք հարգել և շնորհավորել։ Հետո վազել եմ Ագապիմու, որին փրկությունն է դարձել։ Խնդրում նայեք այս շքեղ մազերի տեսքը և այսքան հարթ ու աչքի հեղինակը Ագապիմուի պրոֆեսիոնալ մասնագետներն են, իսկ հիմա կոնկրետ սլանում եմ զվարված օդանավակայան, որպեսզի հասցնեմ նոր տարին դիմավորել ընտանիքիս հետ։ Սիրում եմ ձեզ, վայելեք այս օրը, գոնե դուք։ Նկարահանումս ավարտվեց, հիմա գնում եմ տուն։ Պետք չի մոռանալ, որ ես բացի դերասանուհի լինելուց նաև տանկին եմ։ Այնքան եմ հոգնել երթվում սթից, մտել էի մի բան վերցնելու, սենց առևտուր արած գնում եմ ու հասկացա, թե ինչքան եմ մեծացել, որ արդեն չեմ կարողանում ծանր տոպրակները տանել։ Փաստորեն մամա լինելը պարտադիր չի մամաներին հասկանալու համար։ Հզոր են մամաները, մի խոսքով ոնց են այսքան բանն արել Աստվածին։ Չվճարվող աշխատանք։ Օրինակ ժամը 12:30 հələ մի հատ էլ դեր։ Իմ ձայնն է դրել։ Ասում է արհեստական բանականությամբ սարքած ձայնը։ Նկատի ունի այդպես լավ ձայն 1001։ Լավ ինչի է ուզում ենք դեռ նկարահանում անենք։ Եվ Աստված գիտե, թե երբ ենք ավարտելու։ Մի խմբում նկարահանումս ավարտեցի։ Հիմա գնում եմ ստուդիա դասի։ Մինչև ուշ գիշեր
որից հետո էլի նկարահանում ունեմ։ Վերջին օրերն են իրականում, վստահաբար շատ եմ կարոտելու ու չգիտեմ, սենց աշխատում եմ չմտածել այդ ուղղությամբ, որ վերջացնում ենք, որ էլ չի լինելու մերի կերպարը, խոսքով, շատ դժվար է իրականում մեր համար, մեր կերպարներին հրաժեշտ տալը։